Ադրբեջանը։ Եվ ինքը հայտարարում է, եթե դուք ուզում եք, որ ես ինքնաբավ ուժեղ լինեմ, անկախ լինեմ Ռուսաստանից բանից, դե Ղարաբաղի հարցը լուծել եմ, դրանով արդեն բանը կախվածությունը վերացել է Ռուսաստանից, բայց մնում է, որ ես Թուրքիայի հետ սահման ունեմ։ Թուրքիայի սահմանը խանգարում է Հայաստանը։ Ընդհանրապես Հայաստանն է խանգարում, առաջի քայլը դա Զանգեզուրի միջանցքն է։ Զանգեզուրի միջանցքը առաջի քայլն է եւ երկրորդ քայլը ընդհանրապես Հայաստանն է։ Սա է խնդիրը։ Ինքը այդ այցեքարտով է հանդես գալիս բոլոր երկրները, եթե դուք նկատեք արևմտյան երկրները, Միացյալ Նահանգները, Եվրոպական միությունը, ընդհանրապես բոլոր արդեն նաև Չինաստանը, բան, Ադրբեջանն են դիտարկում որպես քաղաքական սուբյեկտ։ Հայաստանը դառել է օբյեկտ։ Հայաստանը 18 թվականի այս փոփոխություններից հետո հետևողականորեն գնացել է այդ օբյեկտ դառնալու պրոցեսի մեջ։ Այսինքն Հայաստանը արդեն ոչ մի խաղաթուղթ չունի։ Այս իշխանությունը իրանք հայտարարեցին, որ մենք գալիս ենք անկախության, սուվերենության ամրապնդման համար, իրանք այն աստիճան են կորցրել իրենց սուվերենությունը, որ արդեն Արարատ սարի